Ha evet ve çe tertik et ay evet. Sırf içi de. Ben nagnalı petkçi de o gankarlı kışan petkçi de alı. Ndaga. Mevfek. Çe. Stef. Մերոտ տղաս եմ իցկայինք չրտել թող էտ, ընդեղ կախացա, չես տեսել ալեքսը, ըհըմ էդ ոս կալ, ստեղան կողինս նոր հավաքել եմ, ու թուղթ մեզ մեջ դից ավտանում եմ, Բրնին, հայ լույս չես ասում։ Հայ լույս ես ասում։ Սիրերի բարդությանք։ Ես ուղեք դինում։ Լոգանքի։ Սիրում ես լոգանքը։ Բատու։ Ես շատ է սիրում, ապսուս էլ չունեմ։ Իսկ դու սիրում ես։ Հա։ Շատ։ Հա։ Թե նենց։ Ճոշահոտերական։ Ես մի ջանցքներից, սպասի բալա, խետ միատ ես ծաղկային տեսարանով հիանանք, միատ ես բարի լույս եմ ասում, ու միատ նայնք բրսում շտոտը ծուրտա եսօր, դյուն եմ նկատել, հա, մինքից ծնոտան, տղես վրազմը, կանչել ես լիվտին, գնա, այս կուսին սեղմի, այս կուսին, այս, ըհը, ես վրազել ու սեղ կողցունը, ընդ բարոն աղաջանով, միատ հոսանք ունենք, հոսանք ստանանք սմտը, Ու վազենք լոգանքի, հա, ալեքսյան, հելատողուս մազերին, ոնց հաթե պոտվում, մի այլ կարգի։ Հաչա, բամ ասում։ Հի չգիտեմ, գնա։ Գնա, ալեքսյան, ես մասը ինչ հավ է սաչը։ Գնացինք։ Մել հասցինեմ հետևից, ինչ ավոտ խով ենք, ինքը լոգանքը ոնց Միղայ կարգի։ Հայ։ Ես դուք հացայի կուսը։ Մի չի մտեղ ուրջ չաղանը։ Բարև ձեզ։ Ինգա մտեք բարև ձեզ։ Երկող համարը։ Հեսա ալեքսին էլ ընդունեմ։ Դվել եմ, ման մի գա, ուրայիմ թեք։ Ինչ ես ուզում։ Այ ալեքս։ Աղջիկս, երկող համար։ Ալեքս։ Լսի հելտես հուհարտատին չիշտա, խոսում, ուզում են մի լողանալությանց, ուզում են մի քիչ քիչ ուտեն, ուրջ չաղանա։ Հեկարա քիչ ուտեն, ուրջ չաղանա։ Այո, ինքն էլա քիչ ուտեն, որ մի հարի։ Ուրջ չաղանա, մի քիչ թեթե բազվզեմ, կլնի է տենց։ Ձեր քայրված կսացի Ես ուր գնում եմ, ես ասում եմ ձեր շենքը։ Անահի դե դու ասել էի, ընդե չի աշխատում։ Արի ալեք։ Ստեղ նորից իրար սիրեմ։ Բարևներս ձեզ, նստեք դեր ասում ջան։ Ոնց կարելա ես կնոջը չսիրենք ասեքը։ Գոհարտատիկին, գոհարտատիկին շատ եմ սիրում։ Բա ես էլ ուզում շատ սիրում, միտ համպլիկ եք սիրում, գեղեցիկ, լավ բալի։ Դուտեմ։ Ում է եսեք, միատնայիք, որ պատկերազարդս ոնց է իրան լավ ուստեմ։ Լավա ալեք, շատ լավա, թե մի շարջվի։ Հայել ենք այս պրացեդուրան մի յուրահատուկ, ովքեր որ անցել են, իմ հետ համաձայնվեն, չայնց հետո իրոք ռենդակ, բարիս ուղիղ իմ մաստով, ու էրեք դե ասում էի, չէ, ալեքսին լողացրեցի։ Ալեք ջան, դու ոնց ես։ Լավը։
Երեք ասմը յամեքին լողացրեցի, որ այսոս չլողացնեմ, պարձացի բերել, ու հակուստը փոխել ու դեպքմ, այս սև մայս կեցնեմ հակցինըմ, ինքը մել անտենել ունի, մի արա, բայց ես իր ամբերել եմ Ռուսաստանից, երեխեք ու են անգամ, սենց սպիտակ գծեր ասմեմ, վայ Անահիտ, թերացել ես, մոռացել ես, որ փոխես, հետո, հետո ֆայ մի գործակիցս աշխատեց, ոչ չէ որ այդ աղի հետքերն ա, հեսա որ հագնենք վաղն առավոտը ձեզ ցույց կտամ, քանի որ հիմի մուկ վերնազգես տա հագնեմ, սվիտեր կլինի, բաճկոն, վերջը ինչ կլինի, դրա համար տակից սրանք բամբակյա հավեսով մայք եք են Ռուսաստան ձեցքի մի ռիցեի արե, շատ շատ լավ է, շատ ընտիր, շատ ոլակով, հիմա սրտակտորս վայելի, ես էլ դարերեք վատեսանութը չեմ մոնտաժ, այսօր մի տեսակ չի ստացվա, ահա նրեխեք ջան, մենք լոգանքից հետո գնացինք կինեզոթերապիայի, ընթացքում ես եկա, հագուստս փոխեցի, մազերս կապեցի, որովհետև շենքում շատ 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 շոգ էր, շատ մանավանդ կինեզոթերապիա է սենյակը, որ ահավոր տաքացված զարնեմ, եկել եմ նորից մաքրություն, մեր սրբիչները, այ ես շորն էի առավոտից հագել, հեսա ես իմ հագի նսու, սա համարյաթը նույնն ա, սա ես Երևանից էի առել, իսկ այ իմ հագինս, կհիշեք, որ բերել եմ Ռուսաստանից, ամեն ինչը մաքուր, փայլուն, սիրուն, ինչպես միշտ մաքրած, այ նման են այս նախշերով, իրանք շատ շատ նման են, իմ ձեռքի հեռախոսից էի հարցնում, երեխեք, հոներ ֆիրման ա, ես շատ շատ եմ սիրում հոները, ես իմ երկրորդ, թե երրորդ հեռախոսի, երկրորդ երևակայի, մի հատ X7, տեսել արդեն հիմնայում եմ, ինչ-որ հոներ X90-ն էլ ա դուրս եկել, ինքն ավելի հզոր ա, ավելի ուժեղ, ավելի հիշողությունը շատ, մի անգամից 256 գիգաբայթով են վաճառում, մի խոսքով սենց բան ես, հիմա 20 րոպե ունենք, թողամ Ալեքսը հեռախոսով զբաղվի, ես տեղշորը 2 սեմիջկի աման ունեմ լվանամ, առավոտ ենք մեր տղա չրթե, մի քիչ իրիկ ունեմ, մի քիչ առավոտը, ու գնանք հոգեբանի պարապունքի, գնա, հեք ճան, ստեղ սենց հանել են, ռեմոնտ մեմոնտ, արի, ընգալա չյալում ենք, բայց աչկիս բերերի, արի շուշուտ, տեսակ ինչ օրովի մեջ, շուշուտ, շուշուտ, սող սորդի, մոլոդյաց, լիսերը, դե մանգալուս վարվում ա, էլ ալեց, արի, մամա, վարվում ես միջերու, ուժվերու չունեք, չէ, չէ, ճիշտ էլ հասկացել է, ընդմի չումա, ես էլ այս ահը ող բաց չեմ թողա, հեսա կանչի սրտիք, ուր են գնում, գնանք սենյակ, հարախոսըտ կտաս է, մի հատ սրան նայք էլի հացավեր կալ է, մի հատիտ եմ երկարել, հնար չկա, ճար չկա, ինքը չի կարամ, բոս ինձ լսի, ես թշերը, անա այդ ճոճան ասել, չենք սարթարը, չէ ծամածամ, համա, ասելա դեռ չէ շուտա, այդ գնանք մեր են մի լիվտ ուղել, մամա, բայց շատավով, այս են պուտյուրն եմ սիրը, անա ճունա կարի շատավով, որ գիտես մենակ դու ես մեջ, կանչի դու լիվտին, այնցով ես նկարա չէ, սիրում,
Vay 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 vay, genau, was ist sie? Steht, da ist das mit Schaus. Ha, Lust. Ot makur, sur, haves ota. Ari aziz, bayt zurt arten, ari zio, herika, Aleksandr. Ez olur mu hiç? Dünes aleri tiçela merkev. Ez lancere melka dün. Ve bakın. Zımram yeğenek, ha ba inç anenge. İnç, inç yenk spasın. Mi hoşkaf. Tamam. Yes. Tamam. Vay baba. Mi yeli Alexçam. Şat el meş tunu çi. Meş tane İran olum menk tegi vira çenk parki. Bayş tes teg paymanner neta. Araçari mi kiç. Ez mi koma gona mi çarri eli. İma mena oteli banna. Որտեղ աշոյի վրա պարկում է։ Բայց թե հետա։ Ես էլ պարկաստը որ կա։ Որ։ Ահա, սիրելիներս, մի կարևոր գործ էլ ունենք։ Մազեր ես լվացի, մնաց մի քիչ։ Չորանա մեր պրոցեդուրանը այդ մնացել այն գալացյան, այդ էլ ընդմիջումից հետո, ընդմիջումի ընթացքում այսքանը շահեցի։ Այդքան բան, հիմա համուսում եմ սուրճ խմեմ, որովհետև այսօր դեռ սուրճի կում էլ չեմ բերանս դրել։ Համուսում եմ սուրճ խմեմ, համել ուզում եմ ձեր հետ մի քիչ ասեմ խոսամ, սրուց եմ այսօր ունքան հետաքրքիր ու լավ օր արեք եք, ամեն օր մի նոր բան բացահայտվում, ամեն օր մի նոր ծանոթություն ստացվում է, որի ժամանակ իհարկե չես մոռանում փառք տալ Աստծուն, որովհետև իրոք այո, Աստծոգործերը անքննելի ու անքննարկելի են, ուրեմն այսօր նախ ասեմ, որ իրիկունը շատ-շատ դժվար քնեցինք, դե ինձ թվում է արդեն էլ չասեմ, թե ես ոնց եմ ձանձրացել, ախր այսքան նստել կլինի, բա մենք դրատերն ենք, էլ իմ ռոզա տապիկը լավ է գրել գրառումներից մեկի մեջ, գրելա, որ Ալեքսը կվարձիրի երեխա չի, Տոմենակ Ալեքսը, բա ես ռոզա տատի, սաղ կյանքում ապրես դրսում, սեփական տանը, այն որ դուրը բացես ու գետինը տրորես, դա մի ուրիշ հաճույք է երեխեք ջան, բայց դա ես է ժամանակի խնդիր է, այս դեպքերը Սավոնց հոր ինձ մեծ փորձ էլի, մեկ-մեկ ոս վերջել եմ, որ էլ չեի հասցնեմ, համ տունը մակրեմ, համ դուրը մակրեմ, համ երեխ ու նամ են տեղ տանը, ասմ էի, ով է լավ չեր երկուսենյական ոց, գվարձ իր ավներ, մի հատ պտտվեի, վսյո, օքեյ, սաղ մաքուրա, բայց հետո հասկանում ես չէ, այն որ դուս ես գալի դրանետ կանգնում, այն որ մի հատ կոֆե ես խմում, այն որ մեկ-մեկ հյուրա գալի, խոսքի բիսետ կմ սեղան ես նստում, օրոտ վայելը կամերեխ ու թետ հուսամ արդեն դրսում կնստենք գրավոր դասկանենք, միշտ խուսապել եմ դրսում նստելուց, որովհետև Ալեքսը դժվար է կենտրոնանում, շատ-շատ դժվար, ու այդ փողոցի անցուդարձը, մեքենաների անցուդարձը հաստատ ինքը չէր կենտրոնանա,
Բայց մի հուսամ աստու ողորմությունով պետքա որ կենտրոնանամ ու ասելիքս ինչ Ռոզա տատիկ ջան, մենակ Ալեքսը, բայ ես ես էլ մի խոսքով զգում եմ որ մեր ու տղա արդեն ձանձրանում են երեխեք ջան, բայց թե բուժման կուրսա շնորհակալ եմ Աստծուն, շնորհակալ եմ առողջարանի տնօրինությանն ու աշխատողներին, որ այդքան լավն են, որ մեզ ընդունել են, որ ամեն ինչ շատ լավ է գնում ու բոլորդ էլ տեսնում եք, որ Ալեքսի մոտ դրական դինամիկան կա, այստեղ ծանոթ աղջիկ բան կա, դե նայեմ, ես ասում, ես խոսում, ես շփվում, ես մենակ որ մնաս կխելագարվես, ասում եմ, ով ինչ կլներ, որ երկու-երկու շաբաթով լիներ, ասում եմ, հա, ես էլ տենց կուզեի, բայց թե մեր ուզելով չի, մեր ուզելով որ լիներ, Աստված իմ, Երանի ենքան առողջ ու անպրոբլեմ լնեինք, այն որ ես թվին դժվար թե այդ ձևի մարդ լինի, որ սենց ուղակի գայինք հանգստանայինք, գնայինք, բայց ասմա խոսքը ուժ ունի, հուսամ այդ օրն էլ ագալու, ենքան բնավորությունով անկոտրում եմ, ենքան չխանձնվող եմ, որ պահ կա ուզում ես սենց ձերքեր հետ վարդ դնես, հետո ասում ես չէ, դա կլնի արդեն քու վերջը ու չես ուզում, էլի պայքարում ես, առաջ ես գնում, ուրեմն դե գիտեք, ասել եմ, մի հեռախոսով նկարում եմ, մյուսով էլ զանգմանք, մյուսն էլ իմ անձնական, էլի մեկը նկարահանման, մեկն էլ անձնական, որը որ նկարահանում է, նկարահանման համար է, դա է իմ ձեռին, այն մյուսը սենյակում թողում եմ, որովհետև իմ շփման ժամերն ունեմ, նես չէի որ սենց երկու հեռախոսով քայլես, չեմ սիրում սենց բաներ մի խոսքով, ուրեմն եկա սենյակ, յո, նայեմ տարօրինակ համարով զանգ, մտածեցի կարող է պապան է, այսօրի դեպ հորոս ծնունդնա, շնորհավորել եմ, բայց մի հատ սենց էլ շնորհավորենք, ինչ ա պետք մեր ծնողներին, առաջի հերթին առողջություն, մեկ էլ գնահատվածություն, որ արդեն ես էլ եմ ծնող, ես էլ եմ երազում, որ Աստված ջան ինձ տուր առողջություն ու մեկ էլ իմ երեխու կողմից գնահատվածություն, ուրիշ բան էլ չեմ ուզում, երկրին էլ խաղաղություն աշխարհին, մնացած բաները ինչքան կարանք թող այդքանով ստեղծենք, մի խոսքով իդեպ առիթից ելնելով բոլոր այսօր 66-ներին էլ շնորհավորեմ, թե չէ տենց էգոիստությունը ալնեմ, նայում եմ խամ համարը, ասում եմ ու պապային դեռ չէի էլի հասցրել շնորհավորեմ, որովհետև Ալեքսը աչքերը բացեց, մենք ուշ զարթնեցինք, գիշերը ուղակ են, որ ասում եմ մեր ու տղա տառապեցինք, չենք կարամ քնենք, ոչ ես, ոչ Ալեքսը, վերջի ճառներս կտրած դրինք, արևա ծաղկով մի քիչ սպաղվեցինք, հետո Ալեքսն ասում եմ մամ ուզում եմ դու ինձ փաթաթվես, տենց փաթաթվել եմ, քնել ենք ու ես մի կես ժամ հետո զարթնել եմ, մոստի մեքենաներն էի հաշվում, լույսերին էի նայում, մարդ ես էլի լիքը մտածելու բաներ ունես, մտածում ես ու զգացի, որ գլուխս են կարգյած անրանում, որ չէ, բերին ստիպեմ ու քնեմ, դա գտներ արդեն 4-5-ի կողմերը ու պատկերացնում եք, ես նենց քնեմ, ուզում եմ, որ 6-ին էլ քնեմ, ես պարտադիր պետքա 7-ին, 7-ից քանի պակաս, միշտ սովորել եմ արդեն, մեկ-մեկ են, որ մարդ կա ասում ա բուջելնիկ դնեմ, ես դրա կարիքը չունեմ, ես ինձ զարթնում եմ, արթնանում եմ, վերջը, մեկ էլ զգացի ես, որ շատ եմ քնել, արթնացոնոյ եմ, մութանց կես, դե մինչև պատրաստվես, մինչև են կոմ, են կոմ, առողջարաններում էլ գիտեք, ամեն ինչը ժամով, ցուցակով, ասի գնանք երեխեն իրա չայ մայը խմի, որ չուշանանք ճաշարանից ու գանք պապային զանգենք, եկա զանգեցի մեր ոնց չվեր կանան, ասեցի կամ քնած են, կամ էլ կտենան, իրանք կզանգեն ու վերջը, հետ կամ տենան, լրիվ
Ասած մեր լուրեցինային խամ համարի զանգ։ Վայ, ասի հաստատ հերս հեռախոսի համարը փոխելա։ Ինքնա զանգելին ճամոթա։ Հետ զանգեցի, չի ստացվում։ Արդեն մի տեսակ անհանգստանում ես, էլ ասում ես, դեն ասես ինչ համարա, որ ինձ զանգելա։ Ու ինչ բանից պարզվեց, այն որ ռուսներն է, այդ բառերն ունեն, չերես, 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 չերես։ Իմ բաժանորդներից տիկին Անուշը ինձ քթելա, իր շրջապատում լրիվ մեզ են նայում, վերջը սենց, համար մամար փոխանակելով, ու զանգելա, մեկ է, նայեմ, հա, ինձ այդ պահին Վիվասելի օպերատրին զանգել էր պետք, հավաքեցի արդեն ուզեց պատասխանի, մեկ էլ նայեմ այդ համարն է նորից զանգում, նախընտրեցի նա անջատեմ, պատասխանեմ, հասկանամ էսով է էլ ինձ զանգում, այ, պատասխանեցի, Հալիոան, այդ ջան, դու ես, ասում եմ, հա, ասում եմ, ով ա, վերջը ասում ով ա, երկրորդ հարցս, որտեղից եք, դուք իմ համարը գտել, ու այդ ռուսի ասաց, չերես, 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 վերջը մի հատ նենց հաճելի ու հավեսով զրույց ունեցանք, մեկ էլ ինձ ասում, ես ապրում եմ Ժուկովսկի ռայոն, վայ, սենց միցև հարազատի նման է ստացվեց, Վայ, ասում եմ, հա, ես այդ գիտեմ, մտամ մի տաս անգամ Մոսկվայում գնացել եք է, ասում եմ, մենք էլ եկել էինք Ժուկովսկի այրոպորտ ու հեշտ ուրիշ չի եկել այդ այրոպորտը, ասեմ, որովհետև եթե ասեմ, վայ, շատ սիրուն էր, շատ մեծ էր, իմացողները կծիծաղենք, ասեն, այս աղջիկը խելագարվելա, մեկ էլ այդ իմ տիկին Անուշն ասում է, վայ, բայ, եթե ես իմանայի, ես կգայի, ձեզ կտանայի մեր տուն, հենց կողքն ենք ապրում, այսպես, այնպես, Վերջը, հաճելի զրույց ունեցանք, շատ, շատ հաճելի, շատ սենց տնական, այն որ տնավարի հայավարի, ինքն ենքան լավ բան էր ասավ իմ մասին, ենքան շատ, չգիտեմ, ենքան եմ ուրախանում, որ մարդկանց մեջ այդքան լավն ենք մենք երևում, այդ էլ էլի աստուգործա էլի, թե չէ սովորական մարդ ենք, մեկս կլորիկ, մեկս մի քիչ բարակ, մեկս մի քիչ բոյով, մեկս մի քիչ կարճ, ա մեկս մեր առանձնահատկություններով, մեր թերություններով, բայց այդ կինը ենքան գողաց, ենքան լավ-լավ բաներ ասավ, էլ չասեմ, թե Ալեքսին ինչեր ասավ, այն որ երեխեք ջան, իրոք ուզում եմ ասեմ, ապրեք դուք, որ այդքան ստիմուլ եք տալիս մեզ, այդքան շատ եք սիրում իմ Ալեքսին, դա իմ համար աշխարհա, այն էգոիստ ծնողներ կլնեն է, կան էլ ոչ թե կլնեն է, որովհետև մարդկության մեջ ամեն ձևի մարդ էլ կա, ծնողը կուզի, որ ամեն տեղ ինքն էր եվ իրան սիրեն, դե երեխեքն էլ իրանն են, ոնց կլնի։ Բայց ես չէ, թող ես չէ ռևամ, թող իմ տղեն միշտ պայլի, այ աստված, դա իմ համար իմ ամենամեծ են, իս սրտ է են ամենամեծ ձերկ բերումս կլնի, որ ես ճանաչվեմ իմ տղով, դա իմ ամենամեծ երազանքնա, ու արդեն ա կատարվում, մեկ էլ, Ես իմ տիկին Անուշը, ասմա, իդեպ մամայս տարիքին այնքը, ասմա, Անահիտ ջան, գիտես, որ կուտղ են մեզ երկի չադարնալու, համ էր գատալու, բան, սենց ախր տրամադրությունս ենքան բարձացրեց, ենքան բարձացրեց, են որ են ժպիտը չի կարում վերանայիմ դեմքից, ես այս մի ժամ ավել կլնի, մեկ էլ ասմանայիտ ջան, Մեկ-մեկ էլ են, որ քննարկ մեն է, բանի տեղ մի դիր, բալիկս, սենց որ չի ասմ, ասմ եմ, դե տիկին Անուշ, մենք մի հատ ենք, մարդիկ շատ են, մի առանց դրա էլ չի լնի, ասմ եմ էրեք մի հատ երկա երկել Ալեքսը, Մոնթեն, Քաջ Մոնթե Մելքոնյան, բոլորս էլ գիտենք, որոնտեղ համ երկչնա երկը, համ մի երեխ այա երկը, պլյոշ դրան էլ Ալեքսը ծայնակցել է, Երեխեք ջան, համացանցը միաց սենց խարա աժոտաշ,
Դարձրին, որ դա Ալեքսը չի երկում, այ ձեր ցավը տանեմ, այ ձեր հոգու գուրպա։ Ալեքսն էլ աշուտով իր երկերը երկելու, համբերեք, համբերեք ու տեսեք, որ իրոք լավ առնելում, իրոք Ալեքսը երկի մեջ ոչ թե փայլելու է, շողալու է, այն լուսատիտիկի նման առաջագնալու, այն որ ես վստահ եմ, վստահ։ Այնպես որ երեխեք ջան, սիրենք իրար, էլի, մի քիչ-քիչ քննադատենք, էլի, ինչ տարբերություն երգով երգեց, կարող է ես ասում եմ, վայ, դե կներեք, Սարգիսի երգ, Ալեքսն է երգում, չէ դա Իրաննա, չէ բառերն ինքնագրել, չէ երաժշտությունն ինքնագրել, ուղղակի սենց ապշումը զարմանում եմ, չգիտեմ, մի խոսքով, շատ ասեցի, ոնց ասեցի, համենայն դեպս, ինձ թվում է, ստեղից են կոմ էլ գեղչ կա, ասաց մեր մեծերին, մի ուզում եմ հասկանամ, հոլովակս մի քիչ առաջ եմ ներբեռնել, տիկին Անուշը սետել էր նկատել, ասում է, նայ ջան, ես խիչի իրնում, ես բան չունես նկարած, ասում եմ, դե օրը մի վլոգ ոնց որ թե ստացվում, ակարում եմ, նկարում եմ, ուղակի կապերն ենքան, երեխեքն ենց հետաքրքիր, օր կա ենքան շուտ աներբեռնվում, օր էլ կա, ոնց էսօր, էսօր 4-րդ անգամվա մոնտաժը նոր համարել ենք ստացված, այդ են չի ատենց, ինտերնետ կապը կարա մեզ ասի, շատ հաճելի է, երբ շուրջդ մաքուր է, և Կոկի Կանայք ջան, իհարկե, Արև Հակոբյան ջան, տենց բան էր, ու այդ երգը երեխեք ջան, քննարկվեց ու քննարկվեց, քննարկվեց ու քննարկվեց, բայց թե չկա էլի իմաստ, չկա, գիտենք, որ Ալեքսիս երգը չի դա, այ ձեր ցավը տանը, Ալեքսիս երգը չի, համբերեք, դրա վախտն էլ ա գալու, ոնց են ասում, դրա վախտն էլ տիգա, ասաց մեր լորեցիներին, դրա վախտն էլ տիգա, համբերեք, մի խոսքով, սիրելիներս, ես էլ էսպես ժամը քանիսն է կավ, երկուսանց կեսամ, ես ամի հինգ րոպե էլ մի քիչ մազեր էր չորանամ, ես չորկա կոճվածս կամ կարանամ ֆենեմ, մնացածը հաստատ չեմ ֆենելու, չեմ ուզում վառելու, որովհետև սա ես հարթուկելը ֆենել չի, սա կոնկրետնի ձևերով վառելա, որ ես չեմ ուզում վառեմ, ու տեսնում եք երեխեք այն մուկ գույնս, բացվեց, էլ չսիրեցի բաց գույնը, էլ չեմ սիրում բաց գույնը, մինչև դեռ այս պահը, ես չեմ սիրում բաց գույնը, կարող ա մի օր էլի քնեմ, զարթեմ, օրինակ իմ ամուսինը բաց գույնն ա սիրում, հետաքրքիրն է դա, բայց ես հնավով չեմ էլ սիրում, այս պահին հեչ չեմ սիրում, հեչ։ Հիմա մեր գործերից մնացել է ինհալացիան, ճաշարան, գնացել ենք արդեն, մեզ մնացել է ընթրելը, ու այդ երեկոները մինչև լուսաբաց հադարնում նկատել եք, չէ, որը ցերեք ինչքան կարճացել է, գիշերն ինչքան շատ երկար էլ է, այն բողոքից գիրքը բաց է մեզ ընթացքում, են ովքեր որ շատ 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 քնել են սիրում, այ իրանց բախտը իսկ բերել է, են որ կուզես ժամը ութից էլ պարկես ու քներ, բայց ոչ ես, ոչ իմ տղեն, թենչուտ քնողների չենք, տենց բան էր, բայց թե տենանք էլի, եղանակը, որ մի քանի օր էլ սենց հանի շատ ձյուն, չգա ահմի էլ չմնանք ճամփեքին, Աստված ջան, հասնենք մեր տուն, մեր օջախ, մեր ըրգիր, ով էս տարի, այն որ ճամփորդեսի երգերը շատ շատ երգեցի, նայք, այն օր աղբորոս հետ հաշվում ենք, ասում եմ, տուն եմ ուզում խի, ասում ազիստեղը լավը չի, ասում եմ, ապո ջան, ես աղբորս կյանքը
մեկ-մեկ անունը տված կդնեմ, բայց մեծ մասամբ ապու եմ ասում, ասում եմ ապու ջան, դե ախր ինչքան կարելի է, ախր տուն եմ ուզում, խի ասում եմ, տեն չատ հոգնիր մի բան կա, ասում եմ, չէ, իրոք տուն եմ ուզում, ու ասում եմ, հա էլի, լամ իրոք է, ախր ես տարի դու շատ շատ տրսերում եղար, նայք, հունվարը Երևան, մայիսից մինչև սեպտեմբերի կեսը Ռուսաստանու Երևան, հաշվեք 5 ամիս, այս ամի ամիս էլ ստեղ ենք 6 ամիս, մինչև տուն գնամ, մինչև փորձեմ արդեն տանս հարմարվեմ, հունվարին նորից ճանապարհ, ու միշտ ասենք հմի, որ ուզգում եմ, չէ, իրոք տունս քաշում ա, միշտ զարմացել եմ են մարդկանց վրա, որ սենց թողում են ու գնում, բայց մեր ասեմ չզարման ամել էլի, մի թողողներից էլ մերոնք են, կյանքի խնդիր, ապրելու խնդիր, ոչ թե ապրելու, մի քիչ լավ ապրելու խնդիր, ես իմ աշխատանքի խնդիր, ոչ թե մի քիչ լավ ապրելու, որովհետև եթե հաշվարկում ես, այդքան դառը քրտնում աշխատում ես, հայտան վարդ, հայեն, հայեն, ոնց որ կեսն աշխատես ուրիշի համար, այդ որ քո տունն ունենաս ու աշխատես, դա մի ուրիշ լավ բան կլինի էլի, եսի, չգիտեմ, սիրելիներս, բայց թե էտա, այնպես որ, ինչ ասեմ, երևի թե, ես քանով սահմանափակ եմ, մազերս համարյա հասցրեց կիսաչորանալ վիճակի հասնի, երևի թե սանրեմ, կապեմ, ես չորկա կոչվածը Սվենեմ, մազերի հետ կապված մի հատ հետաքրքիր բան ասեմ, դե իմ վարսահարդարի գործերը տեսել եք, չգիտեմ, ես հավանում եմ իրա ձեռքի գործը, այնպես չի, որ ինքը այդ միակն ու անկրկնելի նա, չէ, էլի կան, շատ շնորհքով մարդիկ, բնականաբար էլի կան, բայց մի տեսակ ես չեմ սիրում, էլի ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ, են մյուս տեղից էլ մյուս տեղ, չէ, ես եթե մաքսիմում մեկ երկրորդ, աստված չանիք ես պետք է հարմար չի, երկրորդ վստահելին ունենաս, այդ լավ տարբերակա, ու ուրեմ գալուց առաջ ասավանա այդ գիտես, որ երկրից բացակայում եմ, վայ ասի դու էլ ես հա գնում, դե մի արի, նոր վարսավ իր մանարի, ես դրա հավեսը չունեմ, սենց կես կատակ կես լրջով, չէ ասմա, Սոճի եմ գնում, չեմպիոնատի պետք է մասնակցեմ, 28 երկրների մեջ, Հայաստանից կարծեմ մի թիմ էին, 9 հոգի, 5 հոգի, չեմ կարա այդ ճիշտ ասեմ, ստել չեմ ուզի ասեմ, վերջը, ասավ թե հավես կունենաս, Instagram-ով ինձ կհետևես, թե հավեսը որն է, հետաքրքիր է, լավ տեղ էլ պարավ մարդ, երեք նայեմ, որ իմ վարսահարդարը 28 երկրների մեջ երեխեք 5-րդ տեղն ա բռնել, 5-րդ հորիզոնականը մի քիչ գրագետ, որ ասեմ, թե չեք ասեմ, տեղ չի, հորիզոնականը, հարգելիներս, տեղ նե գիտեմ, հորիզոնական նե գիտեմ, ուղակի պահը, որ վաղթ, որ թելադրում ա, տենց էլ ասում եմ, ու սենց որ մտացում եմ, երևի թե լավ դե իհարկե լավ կլնես, երկրորդ ինչու չէ առաջի տեղը, դե բայց թե, հուսանք, մյուս անգամ էլ տենց կլնի, վերջը տեսել էի, նայել էի, գրել էի, շնորհավորել էի, ամեն դեպքում մարդու աշխատանքը գնահատվել ա, իրա համար ձեռք բերում ա, հաճելի միջավայր էր, շատ հավեսով նայում էի, հավեսս գալիս էր, մի խոսքով ինձ որ մնա դեռ խոսալու եմ, բայց ինգալացյան մնացել ա, մենք գնանք մեր գործերով, դուք էլ ձեր, գնամ ես ամաններս լվում, հետո կսրուցենք, լավ մնացեք, ջան, դուս կանք գնանք դեպի ինգալացյան, որ իմանակ, արի Ալեքս, արի, կասը, հա, արի, ընդեղ տեսար, հա, այմ որոցել եմ, հա, լավ հիշացրի, ուրեմը, ստեղ տեսնում եք չէ, որ, բանը, մակրություն ագնը, էթե գետ նայմ եք, ոնց նայմ եք, որ մանը վերջ
Portmana pek cihaziz kartı. Hava fırçalık. Heves es kartı da ne? İnşi tamam. Heves. Tane kırdı çale borkin tara. Bak sus bir kız. Dur. Bak çıçıklı sarı bir cihaz nasıl? Doçe ha. Bu var ne mi kız? Orası fırçalık ve kes kart çoğunda. Çöl çank karamayı çoğuk da kurtun. Hala kıçan. Abi. Çay dükkan çıktı. Teta abi. Abi. Gınat. Alex. Es Alex nerede Angel? Asma mama. Yeter es kinder arnem. Kinder imeci. Abi. Abi pat pat. Asma kinder imeci. Pet kavur erkusi. Es. Ha. Es. Ha. Asma kinder imeci. Pet kavur. Ձմեր պապիկ դուս գա, խնդրում եմ, աղաչում եմ, խնդրում եմ, ենք անասավ։ Այ գնանք կոնը փողը հանում։ Չէ, գնանք միած չնչի ինգալացյան։ Հետո ինչ ենք առնում խանութից։ Դե գինդեր չես ուզել, բայց ես վերջին նա, ես էլ չեմ առնելու։ Ինչ պայմանով։ Այդ գինդերները լավ բան չեն ուզել քիչը։ Ձմեր մի հատիկ չեն կարա։ Մի հատ կարա։ Շնորհակալ եմ իրար։ Դե արդեն իր աշխատանքային ծառայ բացնեմ գնաց։ Սա ինչ է։ Ամուն թելա եք համար թես Ալեքս։ Ոչ, մի հատիկ վերցրել եմ ոչ։ Փակարտ ուրա։ Всё։ Հա, всё։ Մամա, մեր կեսը կբացատրես, սա ինչ է։ Կկաս Ահա նախեք Ալեքս էստեղ չի համբերը։ Էս կինդերն Ալեքսն առավ դուտ ձմեր պապիկ բացելու համար, ինքը մտածում է թե ձմեր պապիկ կառնելու։ Էստեղ ինքը իմ բանանուզեց Ադիբուտի, ես էլ ոնց են ասում, ես էլ իմ մոր երեխան եմ, չէ։ Ես էլ ես ուզեցի Ես էլ իր տունը ցույց կտամ, հիմիստեղ ծանոթացել ենք մարդկանց հետ, կոֆե մոֆե պետք է այսօր խմենք, ու նայեք ինքը շոկոլադը ես իմ կուտի չի ուտի չեմ կարա ասեմ, ըհը կերավ, հետաքրքիր նետեր, հլա տենանք, ես ոնց են էր բացում, ես կոմից երևի է լիապես, Չեմ կարող։ Այ ես կամ սպասանջատ եմ։ Դե ալ որ ձմեր պապիկ չի։ Տեսար։ Հանի նկարը տենանք էտ ինչա։ Ու հավաք տղաճան։ Բայց որ ձմեր պապիկ չեր դու խտնգավ։ Դե հավաքիլա, տենանք ես ինչ դիտարն է։ Ես իմ կյանքըմ... Հա, հա, ես իմ կյանքըմ էրեխեք, ես կան կինդեր առաջ է, ես չեմ սիրում կինդերը, դե գիտեք, ասում են, որ վտանգավոր բանա, ես դիլ, մի սամալյոտատիպի բանա, դե բեր հավաքի, ես էլ գնամ, կոֆե դնամ Շատ սիրելի բաժանորդներ, կասա արա, այսօր... Սա իմ աղստիկը, իմ շատ սիրելի բաժանորդներ... Ալեքս, նա կեզ նկարի, մեզ չնկարի, մեզ չնկարի, մեզ չնկարի, մեզ չնկարի, տղես Ադիբուտի աուտում հեռուստացույց նայամ, ստեղել իմ համար հյուրասիրելա։ Ներեխեք ճան, այն որ իրար հետ կարամելային Ադիբուտի էին կուտում, դրանից առաջ մի կադեր կտեսնեք, Ալեքսիս նկարահանացը, ան Ալեքս թղթերը։ Աղջիկների հետ պագի դուղը։ Ես ճաշարան։
Աղջիկների հետ ես ուզեմ սուրճ եկում սենյակում։ Իմ տղեն այդ պահին վերցրեց հեռախոսը, արի։ Հա, իմ տղեն այդ պահին վերցրեց հեռախոսը ու սկսեց նկարահանել, ինչը վկայում է, որ փաստորեն իրան դուր է գալիս բլոգերությունը ու ուզում է որանի, արդեն ես էլ քանի անգամ ինքը համբերցնում նկարը մահերիք չի, համելաս մամամա հանկարդ չջինջես, հետո մեր վիդյոները նայա, տենց էլի էրեխայա, ինքն էլ իրա հետևություններն անը, մեկին ազիս, մեկին, հա, ու մամասմա, հանկարդ չջինջես, ենպես որ չեմ ջինջելու, մազերս դեռ մի քիչ խոնավոտ են, մենց հետաքրքիր է ուշ աչորանը, սենց կապել եմ, ասել եմ, չէ, չեմ հարթուկելու, իջնենք, ես հիմնականում թե եմ ուզում, ուրիշ տենց բան չեմ էլ ուզում, տեսնեմ Ալեքսն էլ ինչ ուզի, ես ժարիտ, տեսնենք, ես ժարիտ կարամ, չէ ուտեմ ման, լավ ես պարապել, արի ապրես, բայց դա ասա բաժանորներ, որից բան անապ կկան տեսանք, հա, անելու եմ համբերի, ներեխեք ջան, մեր մոտ 8-ը անցա, թող, ես դեռ քո հետ չեմ գալի, դու լիֆտով գնա, ես կգամ, հա, ես կգամ, հա, դե թող ես բալանին, սպասի առանց ինձ չգնաս, ընդեղ արդեն, հա, ես կգնաս, հա, հա, ընդեղ ներքև դիսկոտեկը սկսել է, արի ես մի լիֆտով գնա, մի հատ ճանապարհ եմ, վլոգս վերջնահաշիվ բերեմ, ու ես էլ իշնեմ իրա մոտ, նայեմ ինչ կա չկա, չէ, դու կարաս չտես, դու երկուսին կսխմես, հա, ըհը, ես ա բացվի, երկուսին սեխնի, սեխնի կնամ, չէ, ներկուս, հա, այ, ես ա բացի պակա, պակա, այ, Ալեքս, այ, Ալեքս, թող ինքը գնա, իրա դիսկատ եկան, ես էլ մի հատ առանց իրա բլբլոցի, վլոգը սահմանափակ եմ, ստեղ օնլայն պարապմունք էինք անում, երեխեք ջան, որ են ոնց են ասում, մեր մեծերն ասում են, որ ոչ թավ են վարվի, ոչ ծվածեղը, մի եթե հետ գիտեք խիասի, որ համեմատական տանեմ էլի, մի եթե եկել ենք ջերմուկ կամ հետո գնանք Երևան, չի նշանակի, որ պետք է սովորելը սենց վերջ տեղում մնա, չկա նման բան, որովհետև ասմա կարդացողի միտքն է պայծար, միտքը պայծար ու լուսավոր, տակ, սենց բաներ ստեղներոնք է, ինձ ես եմ ես անում, ասել եմ, որ Ալեքսի հետ օնլայն պարապմունք ունենք, երևի մտածում են, որ չխանգարեն, ես եմ ես են անում, երևի արդեն համակվել են, ով հեռվությունը ինչ վատ բանա չէ երեխեք, մի էլ պետք ասեք, վայ Անահի ջան, հեռվություն բառ հայերենում գոյություն չունի, ասեմ որ այո այո, գիտեմ որ հայերենում գոյություն չունի, բայց պահի տակ մեկ-մեկ կարա ստացվի, այսօր տոպրակի մեջ միած սենց տուպ տեսակ չէ, եմ քաղցրեղենի հետ որ առել էի, սա եմ առել, լայն ծիրունա, հապա հապա ինչքան նուրպա ու ինչքան դավնա, ասեք որ շատ ծիրունա, ինչի գնեցի, նվեր եմ գնել, ստեղից որ գնամ նվերներ ունեմ անելու, վերջ էլ է, պահի տակ դուրս եկավ շատ շատ շատ,
Ասի բակարելյան մի հատ նվեր արած ու դուրս եկավ, մեկ էլ մտածում եմ, ասում եմ կարողա մի հատ էլ իմ տան համար առնեմ, դեռ չգիտեմ, կամ արդեն ցույց տվեցի, կարողա նվերս չստացվի, գիտեմ, իմ տարածքում, իմ շրջապատում լրիվ ինձ հետևում են, պահի տակ ստացվեց ցույց տալը, երևի անիմաստ էր, չէ, սա կդնի արդեն ինձ նվեր, ես ինքս ինձ համար եմ նվեր արեցի, ում համար, որ նախատեսել է, մի ուրիշ հավես, որ բան կմտածեմ, սենց ստուփի մեջ ապահով կտանեմ, երեխեք ես սիրում եմ, մանավանդ եմ, որ հնարավորություն էլ կա էլի, եղած 1500 դրամ էր, բայց որ քանինա եմ ես, լավ պահերդ հիշում ես, դրանում ոչ մի խոսք, թենց բան էր ժողովուրդս, այսօր համ մտքերով էի, համ սենց նեղված էի մի տեսակ էլի, սենց կարոտը սկսում ասորդը մսպուն դնելը, ենքան հետաքրքիր ա, մեկ-մեկ մտածում էի, ասում էի, ինքանն ա, որ գնամ մեր ընցտենա, ինչքան ժամանակ կանցնի չեմ կարոտի, բայց չէ, կարոտը ուրիշ բան ա, ասում էի, կարոտը սպասել չգիտի, մի իսկականից էտ ա, ինչ ասեմ, չգիտեմ, Երանի ժամանակներն են քանդավլնեն, են քանարտակարգ, որ ոչ մի աչք կարոտով ճամփին չնայի, ինչու չէ, կարոտում ես քո հարազատներին, կարոտում ես քո ամուսնուն, ուզում ես չէ, որ լավորերդ շատ լնեն, իրար հետ լնեք, մի խոսքով գիտեմ, սենց ասելու էք, բա գնա Ռուսաստան, ես կոմ են կոմ, պատկերացրեք այդ փորձեր նեղավ, բայց պահեր կա, որ սենց չես բարձրաձայնում, համարում եմ անիմաստ, եմ որ ասում այմ տունը իմ երկիրնա, երևի թե հետենց իմ համարը ասված, ու գնալը չեղավ, գնալ մնալ հաստատվելը, հաստատ այս պարագայում դեռ չէ, մի գուցե հետո հա, բայց այս պարագայում չէ, ու կհիշեք, երբ որ հանեցի տղայիս անձնագիրը, ինձ սենց թափով կտանքները ենթարկեցի, անգամ հայրենիքի դավաճան, որ վայ, վազեցիր դեպի Ռուսաստան, քո հայրենիքը, բայց վստահ եմ է, այդ ասում էին են ձևի մարդիկ, որ իրանց մի հատ են չանսլներ, վաղուց կգնային, բայց ես տեսակով են տեսակի մարդեմ, այո, իմ ինքնագնահատականը շատ-շատ բարձր է, մարդ մինչև ինքնագնահատական չունենա, կյանքում չի կարա լավ ու վատ անի, լավը թողա, վատը շպրտի մի անկյուն, ու մարդ մինչև ինքնագնահատականով հաստատված ու սենց տեղում պինդ կանգնած չլինի, են ամենակոպիտ տարբերակով ասեմ, չի կարա ընթացի չորից տարբերի ու շատ-շատ գործեր առաջ տանի, որ երբեմն, որոնք երբեմն բարձրաձայնելու չի, ու հենց իմ ինքնագնահատականն ու ինքնազգացողությունը ինձ հուշեցին, որ չէ Անահիտ ջան, դու համբերատար ես, դու դեռ կարաս սպասես, դու պարտավոր ես սպասես հանուն Ալեքսի բարօրության, հանուն Ալեքսիս լավ զարգացման, այսօր նոր նայում էի, մի քիչ առաջ էլ մի աղջիկ էլի գրել էր, որ ես ճիշտ էի, դա Ալեքսը չի երգում, այ ձեր ցավը տան, Ալեքսը ձայնակցում ա, խի եք տենց խառնվել իրար, չի եք տենց կարողա, ոնց ասեմ, որ մի քիչ ճիշտ ասեմ, հա, այդ երգչի մանդատը վերցրեց Ալեքսն իրանով արավ, չի ես տենց խառնվել, այ հարգելիս, այ սիրելիս, իհարկե դուք ու համար ես ճիշտ, ես էլ իմ համար եմ ճիշտ, բոլորս էլ գիտենք, որ դա Սարգիսի երգնա, ուղղակի իմ տղեն մասնակցում ա, ինչ կա դրա մեջ, ինչումն է խնդիրը, երեխեք ջան, չի կարելի, իմաստը, ինքան զարմանում եմ, նոր էլի գրառումները կարդում էի,
Այդ աղջիկը գրել էր, տեսա, որ ես ճիշտ է, իհարկե ճիշտ ես, ես ծիծաղելի էլ կլնի, որ ասեմ, դա իմ տղու երգն է, բայց իմ տղեն էլ ա ունենալու իրա երգերը, դրանում երբեք անգամ ես այմ եսքան չեմ էլ կասկածում, ասում է ժամանակը ամենաճիշտ ուղեցույցն է, ժամանակը ցույց է տալու, իհարկե աստծո օրհնությունով ու օգնությունով, քանի ես ապրում եմ, քանի ես շնչում եմ իմ բալայի, իմ հարազատների հետ միասին, բայց ես պարագայում իմ ու Ալեքսիս մասին եմ, հա, ուզում խոսամ, աստված բոլոր բոլորից երկար կյանք տա խաղաղ աշխարհի հետ միասին, քանի ես ապրում եմ, քանի ես շնչում եմ, ես թեկուզ մաքարելով, թեկուզ սենց ճանկրտելով, ամեն դժվարություն հաղթահարելով, ես աստծօրհնությունով ու օգնությունով էնպես եմ անելու, որ այո, Ալեքսին մենք բոլորս տեսնենք բեմերում, երեխեք, ես հասկացել եմ, որ իմ տղու ամենա ուժեղ կողմը դա երգնա, ընչի եմ ես մի իրան նորից ուղարկել դիսկո, որ ինքը գնա, իրան լավ զգա, այն թմբլ, վերջը, իրան թափահարի, չամաչի, կոմպլեքս չունենա, պետք է երգի, պետք է երեք եկավասմա, «Մամ, ինձ էս ինչ տղեն»։ Ինչ էր ասել, չեմ էլ հիշի ինչ էր ասել, ասում եմ, «Դու ինձ ինչ ես ասել»։ Դու քեզ պահպանի, գնա ասա դու ես, վսյո, ես չեմ սիրում եմ բանը, որ մեկ էլ կան չէ ծնողներ, երեխեքի խաթր իրար սենց միսկ ուտել, նրանք դեռ կռիվանելուց գտնեն, բայց երեխեքը վաղուց նորից իրար հետ խաղանելուց, ես փառք Աստծո, չկա նման բան, այն էլ չարաճճի Ալեքսիս հետ, եթե ես ծնողների հետ կռվի մեջ մտնեի, մեր քաղաքի 80% հետ պետք է կռված լինեի, որովհետև էլ պարտեզ, էլ նախակրթարան, էլ վերջը խմբակներ տարբեր ձևի, տեղ ու ամեն ինչ հարթ չի գնում, բնականաբար դու ես չէ, այդ հարթ եզրեր, թեկուզ մի ոտի տեղ գտնում, որ այդ նեղարա հետը բռնես, առաջ գնաս, վերջը, այն որ իմ աս չկա էլի, մի դարավ երկինը, ես արդեն ուրիշ բլոգ եմ տեղադրել դրել էջում, դեռ երկն է քննադատվա, այդ էր ցավը տանեմ, այո, դա Սարգիսի երկն է, բայց մի կարամ միասնեմ, ես էլ երկեմ կամ դուք երկեք, դարավ իմն ու ձերը, ոչ, իհարկե, բայց ես ամեն լավ բան անելու եմ, օգնելու եմ, հնարան եմ ընդնելու Ալեքսիս համար այնքանով, մենակ աստված ինձ ուժ ու կարողություն տա, որ այո, իմ տղուն տեսնեք մեծ բեմերը, այսօր Facebook-ը մի հատ նենց հավես գրառում էր գրած, կոփի արեցի ու տեղադրեցի Image-ի սոբշեստվա բաժնում ու ասում եմ համա միտեք իմ հետ թե չէ, ու արձագանքներն էլի շատ լավ են, նենց որ երեխեք ջան, ես ձեզ շատ եմ սիրում, ես ձեզ չեմ ուզում նկացնեմ, բայց բերեք մի բարի բան այլ, իրար կամենան կանցնենք առաջ, նենց էլ ես դառն ու դաժան աշխարհը, այնքան շատ են պրոբլեմները, այն որ քննում զարթնում մի հատ, մի նոր պրոբլեմ, մի նոր խնդիր, մի նոր, այն որ սենց գլուխդ ուզում ես բռնես ու փախնես, այդ չքնելը ինչի հետևանքա, մտածմունքների չէ, ու բերեք գոնե մենք մեր համար արհեստական մտածմունքներ չստեղծենք, եղածը աշխատենք, շտկենք, հարթացնենք, չգիտեմ էլի, լավով մոտենանք, որ մի լավ բանի հասնենք, չգիտեմ, մի խոսքով արդեն նայեմ եմ 8 րոպե ավել ես նկարահանում եմ ու ուշքս ներքևում եմ, որ իմ պուճուր հերոսն ինչ ա անում, ինչ ա երգում, արդեն մեկ-մեկ նայեմ էլ եմ, վերջը էլ եմ, որ այ իմ երեխուն ա դեռ պետք ինքնը հաստատվի, որովհետև ինքը բանա էլ են անցումա ին շրջանումա, այն որ արդեն հետաքրքիր հայացքներ, հետաքրքիր մտքեր, հետաքրքիր շարժ ու ձև, մեկ էլ ինձանից թաքուն այսօր են մի բրիլոգն էլ անհայտացել ու ինքը ձևացնում ա թե վայ իբր կորավ, բայց ես գիտեմ էլի ուր գնաց այդ բրիլոգը, չեմ նեղվում, երեխայա, եթե սրտով կամենում ա ինչ-որ մեկին նվիրի, թող նվիրի, ուղղակի ես անգամ ինքը նվիրեց ինձանից թաքուն, հիմա ես սպասում եմ այս այրիկունը, որ կա պարկի քնենք,
Պետք ասեմ Ալեքսյան, բա ուր մնաց բրիլոկդ, որ ասի, վայ, մամա, աման, ասմա մի քիչ առաջ, պարապմունքից առաջ, ասմա, աման, բրիլոկս կորավ, ես բան չեմ խոսում, բայց ես տեսել եմ էլի այդ բրիլոկի ճակատագրի մոստոքից Մամա ես թաքում բան անելը շատ-շատ վատ բանա, որովհետև մտավախություն կա, որ այո, Աստված չանի, այսօր այդ փոքր բաննա, վաղը կարա մեծ բան դառնա ու լավ բան չի։ Մի խոսքով, այ ես էլ էր միամտություն էլի, նվերի պատուր ոգով առել էի, ցույց տվեցի էլ դրա իմաստը կորա, ուրեմն առակս ինչ գցուցաներ, որ սա կմնա ինձ, համի, որ ասմա դու մայ, համի պետք ա մտածեմ, թե ինչ կարելի ա հետաքրքիր ու հաճելի բան լինի, էլի, ասենք ես միշտ սիրում եմ, որ նվեր տալ ու նվիր եմ մի այնպիսի բան, որ եթե դա ինձ տա ինձ դուր կգար, թե ոչ, ու դրա համար մի քիչ նենց հետաքրքիր բան էի, երեխեք ջան, մի խոսքով, ես էլ էսքանը, չգիտեմ իմ նկարած վլոգը ինչքան ստացվեց, ոնց ստացվեց, համենայն դեպս ջերմ սենց հավեսով զրույց ուզեցած էր հետ ունենամ, մանավանդ որ տրամադրությունը զբարձացրեցին թե Facebook-ից գրառումները, թե տիկին Անուշից հետ զրուցելը, թե իմ տիկին Գայանեի հետ զրուցելը, երեխեք, դա մի ուրիշ հաճույք է։ Ինձ կհասկանան իմ նման մարդիկ, ովքեր վլոգ են վարում, բլոգ են վարում ու ուրիշ հաճույք, այնպես որ ի սրտե շնորհակալ եմ ձեզ, որ դուք այդքան լավն եք, այդքան բարի եք ու մեզ այդքան շատ եք սիրում, իսկ այսօրվա համար նախատեսեցի այսպիսի վլոգ, ձեզ ասում եմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք վաղն առավոտից, բարի խաղաղ գիշեր բոլորիս։ Չենք մոռանում լայքել տեսանյութը, բաժանորդագրվել էջին, սա որ պետք ասեի տեսանյութը սկսելուց, ես չգիտես խի միշտ վերջում եմ ասում, բայց ինչև է, փոքրիկ հիշեցում, փոքրիկ խնդրանք, այնպես որ բաժանորդագրվում ենք, լայքում ու իրար ամենալավ բաները մաղթում, բարի խաղաղ գիշեր բոլորիս, պակա-պակա։